Եվ ձեր այդ շիրակի մարզաստեղության չի հարթել կոնֆլիկտը, այլ ավելին սրել է։ Ինչու չհաջողվեց լուծել այդ խնդիրը։ Արգելիներս, իրենք էլ եւ մյուսներն էլ պետք է ֆիքսեն շատ հստակ, որ կրթության գիտության նախարարությունը ունի շատ հստակ լիազորություններ եւ այն ինչ որ մենք հայտարարում ենք մինչեւ հեղափոխությունը, չի կարող հակասել այն գործողություններին, որ մենք անում ենք հեղափոխությունից հետո, եւ պարտադրել որևէ ուսումնական հաստատության որոշումներ, մեկ անգամ եթե նման քայլի գնացիր, դու կվերածվես Սերժ Սարգսյանի իշխանության։ Այսինքն կրթության գիտության նախարարությունը այս դեպքում փորձել է կողմերին հաշտեցնել, փորձել շփման եզրեր գտնել եւ գործընկերները, որոնք հայտնել են, որ իրավիճակը ավելի է սրվել, դա այդպես չէ, ասեմ ավելին, այդ այցի արդյունքում պայմանական տարբեր բևեռներում գտնվող ուսանողները նստել են մեկ սեղանի շուրջ, երեք այդ քննարկումները շարունակվել են, այդ քննարկումները ունեցել են հաջող ընթացք, ես ողջունում եմ այդ ուսանողներին, եւ եթե նրանց հաջողվի ուրեմն լուծել իրենց միջև առկա խնդիրները, դա մեծ դրական ազդեցություն կունի կունենա Շիրակի պետական համալսարանի իրավիճակին։ Այդի ժամանակում լի ասել էիք, որ պետք է հեռացված դասախոսները վերականգնվեն եւ նման հանձնարարականներ եղել կարծես թե հիմա իրենք ասում են, որ դուք նշել եք, որ պետք է բացառապես դատական ճանապարհով դատանի վճռից հետո լուծվի իրենց վերականգնման հարցը։ Ես կարծում եմ հեռացված դասախոսները մեր գործընկերները այս պահին փորձում են մեկնաբանել այն հոգուտ իրենց, որովհետև ես չեմ կարող հանձնարարական տալ որևէ բուհի ռեկտրին, ես կարող եմ իմ դիրքորոշումը հայտնել դրա հետ կապված, եւ դիրքորոշումը եղել է այդպիսին, որ առժամանակ վերականգնումը քննարկի բուհը, լրագրողներն էլ դա տեսել են, քննարկի բուհը նման հնարավորությունը, բայց եթե կա նաև դատական գործ եւ դատական դատարանում է հարցը լուծվում, այն տարբերակն էլ քննարկելի է։ Պարոն Հարությունյան, ինչու՞ համալսարանի ռեկտորի պաշտոնավարման շարունակությունը տեսանք մեզ դուք ինչ գործ։ Ինչ պաշտոնավարում, որ ռեկտորի։ Ես արդեն հայտնել եմ դրա հետ կապված, նույնը այստեղ է։ Մենք պետք է գործենք մեր իրավասությունների սահմաններում եւ համալսանի ռեկտորի հարցը պետք է լուծի տվյալ համալսանի, անկախ դա Երևանի պետական համալսարանն է, Շիրակի պետական համալսարանն է, քննարկի եւ լուծի հոգաբարձությունների խորհրդի եւ կառավարման խորհրդի։ Այս այդի աուդիտի արդյունքները երբ կհրապարակվեն, ասացի որ ավարտվել է, չէ՞։ Դա ուսումնասիրություն է, Պարզվել է, որ անցած տարի հատկացված գումարներից 666 միլիոն, հետաքրքիր թիվ է, չէ՞, 666 միլիոնից շուրջ 280 միլիոնը չի ծախսվել, դա հետագայում ձևավորվել է որպես կանխավճար այս տարվա գումարը շարունակում է նույնը մնալ, հիմա այս բոլոր տեղափոխումները, այս տնավարության գործընթացների արդյունքում ես որոշել եմ եւ հանձնարարական եմ տվել, որ ուսումնասիրվի մեր ներքին աուդիտի կողմից 2015 թվականից սկսած գործունեությունը, երբ որ այդ վճարումները սկսել են արվել, 2017-ին է սա վերաբերվում, որպեսզի մենք տեսնենք այդ գումարների փոխատեղումները այս ինչպես է լինում, եւ ինչպես նաեւ խումբ կձևավորվի, որը մոնիթորինգի կենթարկի արդյունքները։